Ողջույն սիրելիները, սկսում եմ հերթական վլոգը առևտրից, հենց նոր ենք եկել խանութից, մի քանի բան ենք գնել, իհարկե ամբողջ շաբաթվա համար սա շատ քիչ է, ահագին բաներ կան պակաս, բայց առայժմ այսքանն ենք գնել, վերցրել ենք ձու, այս շաբաթ երբս շատ ա ուզում ցեզեր աղցան, դրա համար վերցրել եմ այս մառուլը, հենց հիմա տիկոն գնացել է հավի կրծքամիս բերի, վաղը կգնեմ թթվասեր ու սուխարի, որովհետև չկա այստեղ, բան իրել ենք մոռացել գնել, հիմա տիկոն բան իրել կբերի, այստեղ գնել ենք նոր կարտոֆիլ, թարմ, սենց մանր կարտոֆիլներ են, որ հենց այսպես տապակեմ, կլվանամ լավ կմաքրեմ, սունկ է վերցրել, կանաչ պղպեղ, մի հատ ռեհան, այստեղ սպանախ, շատ շատ ենք սիրում սպանախ, ընդհանրապես ցանկացած տեսակի կանաչի, որ ենթակա է տապակելու ու ուտելու, ես շատ եմ սիրում, բացի թարմ կանաչիներից իհարկե, այստեղ նեկտարը, այս սեզոնի մեր անբաժան մրգերն են մեր տան, նեկտարը, ձմերուկը, գոնե դա պետքա լինի, լոլիկ վարունգ, բանան մի քանի հատ, այս սեզոնին արդեն բանան այդքան չենք ուտում, ոնց որ տարվա մնացած եղանակներին, այստեղ տիկոյի սիրելի մայոնեզն է, սովորական մածուն 3%-անոց, մի քանի հատ յոգուրտ, այստեղ հավի վիչինայա, խառը կանաչիներով շատ համովա, սող, թարխուն համեմ, տարբեր կանաչիների համեր են գալիս, այստեղ 3 հատ, գիտեք, արագ պատրաստվող այս սուպիկներից են, հավի համով ու տավարի, այս ուղակի կպահենք տանը, որպես շտապօգնություն, որ եթե ինչ-որ մի օր շատ ուշ վերադառնանք տուն, բան չլինի պատրաստած, գոնե իմանանք, որ մի բան կա, տենց 5-10 րոպեում արագ պատրաստվելու ենթակա, այստեղ վերցրել եմ վերմիշել, բրինձ, կուսկուս, այս շատ համով սուրճը, ծառը շատ լավ ստացվում, իհարկե մենակ սա չեմ սարքում, ես որ սուրճ եմ պատրաստում, մի քանի մա խառնում եմ իրար, այստեղ փոքրիկ դոզետներով կաթեր են էլի սուրճի համար, հեղ ու կոճա, ռատամի մածուկ, սենց խառը ինչ-որ բաներ են, այսօր ընդհանրապես ինչ-որ կազմակերպած, պլանավորած առևտուր չի, ուղղակի առևտուր է, ու այս հատվածում էլ խմելու մի քանի բան, ընդհանրապես տարին կլոր մեր տանը չի սպառվում ոչ մի տեսակի հյութեր, կարելի ասել, շատ օգտագործում ենք ջուր ու մեկ էլ կողքից եթե օգտագործենք ջերմուկ, բայց այս շոկ եղանակին ես չգիտեմ ինչա կատարվում, այս հուլիս-օգոստոս ամիսներին իմ սիրտը շատ ա ուզում տարբեր տեսակի հեղուկներ, դրա համար վերցրել ենք սենց լիմոնադ, կիտրոնի համով բնական հյութ, այս հիմնականում իմ ու տիկոյի համար ու տիկոյին գարեջուր, այսքան բան, որովհետև այս եղանակին ջուրը ինձ միայն ջուրը չի բավարարում, ես ջուր շատ-շատ սիրում եմ ու շատ խմում եմ, բայց որ եղանակը շատ շոգ է լինում, ինչ-որ ուզում եմ անդադ, ինչ-որ բան խմեմ ու դե չես ուզում անդադ, նույն ջուրը խմես, ուզում ես մեկում մեջ էլ ջերմուկ, չգիտեմ, հյութ, լիմոնադ, մի խոսքով կյանքը չպատմեմ, գնացի դասավորելու. Ահա մոռացա, ճշտով նվերներից ու չտվեցիր, վաղը կարիշի ծնուն, դա հրավիրված, ընկերուհու համար սենց դիքած բաներ ենք առել, այստեղ սենց իրուն բրոսկանի են իրան երկուսի համար, մատից, ալբոմ, սենց տարբեր բաներ, խաղալու այսպիսի հետաքրքիր խաղ, շատ լավ նա այս կողմը ուրիշ խաղ, այս կողմը ուրիշ, առևտուրը դասավորեցի ու անցել էի պատրաստության աշխատանքներին, մի քանի բան եմ սարքել, այստեղ տիկոն միսը բերեց, հավի կրծքամիս եմ կտրտել, համեմել, տապակել, որ աղցան սարքեմ շաբաթվա մեջ, այստեղ մարովի կեսը արդեն լվացել եմ, ամբողջն եմ լվացել, բայց կեսը սենց կտրած պատրաստ դրել եմ, որ բացեմ, միանգամից ցալեցնեմ, միսը լցնեմ ու սենց շատ արագ աղցան ստացվի, մնացած կեսը չեմ կտրել, որ շուտ չթարամի, սոպիչի մեջ փաթաթածա, այստեղ մի քիչ թաբուլե եմ սարքել, թաբուլեն այստեղ մի քիչ ուրիշ ձևով եմ սարքում, ոչ Հայաստանում հիշում եմ, որ շատ կանաչիներով էր, եթե չեմ սխալվում, ավելի շատ կանաչի էր, քան բլղուր կամ կուսկուս, այստեղ մի քիչ այն ներքևի պանիրը, այստեղ ծուկեի դրել ջեռոցը, կերանք շատ համով էր ստացվել, այս էլ մնաց, երեկոյան կուտենք կամ հետո, այստեղ է ծաղկակաղամբ եմ խաշել, թող պատրաստ մնա, հետո վաղը ցերեկը կամ ձվածեղ կսարքեմ կամ չգիտեմ ինչ-որ մի բան, ուղղակի մի քանի սենց քիչ-քիչ եմ սարքում, որ երկար չեմ սիրում, որ մնա հնանա, սենց 1-2 անգամ ուտելու, մի քանի պատրաստ բան որ լինի տանը, բացի են մնացած բաներից, սպասում սա էլ սարի, փակեմ ու տեղափոխեմ սառնարան, հիմա էլ գնում ենք հագնվենք, արդեն գայուշը պատրաստ է, պատրաստենք, որ տնից դուրս գանք։ Ես է գնում եմ այսօր ծնունդ մենակով։ Մենք դուրս եկանք, գայուշին ենք տանում, այսօրվա եղանակի հետ ընդհանրապես գաչունի գայուշի հակաճորտիկ պայկան, բայց ծնունդի թեմատիկան այդպիսին, սենց ծովապնյա ինչ-որ տրամադրության մեջ պետք է հագնվեին, դրա համար տենց եմ հագցրել, բայց իրականում անձրև ա գալիս։
Հենց դուրս եկանք, սկսեց կատկտալ անձրևը։ Սկսենք տեղ։ Այս իմ ամենասիրած թաղամասերից մեկն է, Գարուշին իջացրել ենք։ Մանեն գալիս մի քիչ, ճիշտ ասած, բաց տեղ ենք նայում, որ նստենք մի տեղ, բայց դե կիրակի օրով մի քիչ դժվար է բաց սրճարան գտնելը։ Քանի որ ընդեղ ոչ մի բաց տեղ չգտանք, եկանք իմ համալսարանի մոտ, այստեղ մի քիչ ավելի քաղաքի մեջ է ու բաց տեղը կանի տարբերությունը մյուս թաղամասին։ Ի վերջո հայտնվեցինք Մակդոյում, որովհետև ուրիշ տեղ չգտանք։ Ու ահա որ հիասթափված եմ, դու միած տեղն եք։ Այս ճիս բաժակ պաղպաղակը արդի 5 եվրո արդեն։ Անցած անգամ 4 ու քանի էր, այս անգամ արդեն դարձել է 5, ամեն գալուց թանկանում է։ Սուրճերի վրա էլ գրված չի որը ինչ, հա։ Տարբեր բաներ ենք վերցրել, բայց հիմա չգիտենք որը ումն է։ Մի խոսքով, ծոտուշ գող եմ ոնց հասկացել։ Որի մի քիչ շատ տեսնեին։ Մենք դուրս եկանք, արդեն հետ են գնում, Գարուշին մի հատ վարդագույն փուչիկ է վերցրել։ Ճիշտ է, դեռ մի ժամ կա մոտավորապես ծունդի ավարտին, բայց մի քիչ շուտ գնանք, մարդ ես կարող անձենա շուտ դուրս գա։ Դեռ ասացի, որ եթե զգաք տխուրը կամ ավելի շուտ ուզում գնալու, զանգեք, որ ավելի շուտ գանք։ Լավ, դեռ ոչ մի նամակ չեմ ստացել, հեսա ես կգրեմ, տեսնեմ դրամատությունը ոնց է։ Մեկ էլ այսօրվա բլոգի վերջում հիշեմ ձեզ հետ կիսվեմ իմ կարծիքով Ֆիլիպսի ապարատի հետ կապված, որովհետև մեկնաբանությունները այդ թեմայով շատ-շատ են ու ամեն բլոգի մեջ ասում եմ այս անգամ կխոսեմ ու ամեն անգամ մոռանում եմ, այս բլոգի վերջում անպայման կկիսվեմ իմ կարծիքով։ Քանի որ Գայուշի մոտ ամեն ինչ նորմալ է, ուրախ է, նկարներ էին ուղարկել, խաղում է, ուտում վերադառնալու մասին չի էլ մտածում, էլի ժամանակ ունեինք, մտնում ենք մի հատ գերեզմաններ, նոր հետո գնանք իր հետևից։ Նորից բարի լույս, այսօր արդեն 2 շաբթի է, առավոտ վաղ 7:30 մոտավորապես։ Ու ես միշտ դուրս եմ եկել, որովհետև վերջին 2 շաբաթը պրակտիկա եմ անցնում մի հատ հաշվապահական կաբինետում։ Շատ եմ ասել, որ դեժնային ֆակուլտետում եմ սովորում, բայց այստեղ միտք ունեմ մասնագիտությունս փոխելու, ավելի ճիշտ ոչ թե փոխելու, այլ մասնագիտություն ձեռք բերելու, դեժների ձեռք։ Ու դա հաշվապահություններ, անցած ամբողջ տարին ես համասարանում անցնում եմ հաշվապահություն ու այս ամառ որոշեցի ինքնակամ գտնեմ պրակտիկա ու անեմ այստեղ համասարաններում կամ չգիտեմ լիսելերում ավագ դպրոցներում։ Լինում են պարտադիր պրակտիկաներ երեխաների համար, որպեսզի իրենք հասկանան ավելի շատ, որ բնագավառում են ուզում աշխատել, որ փորձեն իրենց ու հետո ավելի հստակ կողմնորոշվեն, ինչը շատ լավ է։ Ես չունեի ոչ մի պարտադիր պրակտիկա, բայց որոշեցի այդ առիթից օգտվեմ, քանի ուսանող եմ ու հնարավորություն ունեմ այդպիսի պրակտիկա անելու։ Գտա մի հատ շատ լավ կաբինետ, իմիջայլոց իմ ֆրանսիացի դադիի օգնությամբ։ Եթե ինքը չլիներ, ես դժվար կարողանայի այդքան լավ կաբինետ գտնել իմ համար, այդքան հարմար։ Իր օգնությամբ ես գտա այդ կաբինետը, ինչ հատ լավ ընդեղ ընդունեցին ու այն որ հազիվ ակտիվացել է YouTube-ում, ինքս ինձ ասել էի ավելի հաջող պետքա վիդեոներ նկարես այս համար, որովհետև աններելի է էլի տանը լինել, պարապ ու ոչ մի բան չնկարել, բայց մեկ էլ ստացվեց այս ստաժը, որի համար շատ ուրախ եմ։ Մի քիչ YouTube-ը դուժեց, ճիշտ է, առաջին 2 շաբաթը ինձ լրիվ տվել էի դրամ, որոշեցի մի հատ ասած մտնեմ դրա մեջ, հասկանամ մի հատ ուր եմ գնացել, ինչի համար, այնտեղ եղած ժամերի ընթացքում շատ ժամանակ հեռախոսս էլ չեմ վերցնում, որ չշեղվեմ, որովհետև այդ սկզբնական շրջանը իմ կարծիքով ամենակարևորն է, երբ նոր բաներ ես սովորում, ավելի լավ է բնականաբար դրամադրվել, ամեն ինչ թողնել գիտում, լավ հասկանալ պրինցիպը մասնագիտության, որ հետո հեշտ լինի միայնակ կողմնորոշվելը։ Հետո վերցրել եմ ուտելիք, ամեն օր վերցնում եմ, որովհետև այնտեղ ընդմիջումը 2 ժամ է, բայց քանի որ ես կարիք չունեմ 2 ժամ ուտելու վրա վարտնելու համար, ոչ այդ 2 ժամ ու կարող եմ վերադառնալ տուն հետ գնալ, այնտեղ մնալու դեպքում էլ իմաց չունի 2 ժամ պարապմիստը, այնպես որ դասավորի ժամերս, որ առագ եմ ուտում, կես ժամ, առավոտյան շուտ եմ գնում, ընդմիջում անում եմ կես ժամ, այդպես ես շահում եմ 2 ժամ երեկոյան ու ժամը 4-ին կարողանում եմ դրանց դուրս գալ ու տուն գալ, հակառակ դեպքում պետք է միշտ 6-ը ընդեղ ունայի, ինչը ինձ այս դեպքում ձեռնտու չի բարիսի հետ։ Այդպես ժողովուրդ ջան, հեսա գնանք ձեզ էլ ցույց կտամ, մինչև հունիսի 31-ը ընդեղ եմ լինելու, այդ ընթացքում կարծեմ լիքը բան սովորել, օգոստոսին էլ կգնայի, բայց դե բոլորը արդյոք են գնում, այդ ժամանակ արդեն կաբինետը փակա լինելու, դրա համար մինչև հունիսի 31-ը։
Այսօր Ռաֆայելը եմ բերել իմ սիրելի դաբողի համար, թողնեմ իր կաբինետում, գա կտեսնի։ Մեկնաբանություններում գրեք, եթե սիրում եք Ռաֆայելը, ինձ թվում է այն քիչ բաներից է, որ մարդիկ կամ սիրում են, կամ ատում են։ Ես շատ եմ սիրում, հուսամ ինքն էլ է սիրում։ Այսպիսին է իմ կաբինետը, ես արդեն հասա տեղ։ Պատուհանը նվացել եմ արագ, մի հատ օդը մաքրվի, շատ եմ սիրել իմ սիրած դիրքով, որ պատուհանը նայում արևմուտք ու երբեք այստեղ արև չի ընկնում, այդպես շատ եմ սիրում։ Միացնենք ու անցնեմ գործի։ Առաջին բանը, որ անում եմ, պատուհանը բացում եմ, հենց մտնում եմ ներս, որ օդը մաքրվի, մինչև ես բարձրանամ վերև, ուտելիքս դնեմ սառնարանում ու գամ, որով թղթերը դրել էի այստեղ, որ կիրակի օրերը կամ շաբաթ, չգիտեմ, մաքրող ա գալիս, սենց ամբողջը սեղանի ներշարած, դրեցի այստեղ, որ սեղանի փոշին մաքրեն, իհարկե ես մաքրում եմ ամեն օր, բայց ամեն դեպքում ես իմ տետրն ա, որտեղ ես գրում եմ այն, ինչ ինձ պետք ա սովորել կամ հարցեր, որ ունենում եմ տալու, այստեղ եմ գրում, հիմա գնամ ու հաջոր բերեմ ու սկսենք։ Շատ լավն է իմ կաբինետը, շատ հարմար ա, ամենակարևորը ու ջրի ու սուրճի ապարատների կողքին։ Սովորաբար սուրճը խմում կեսօրից հետո, հաց ուտելուց հետո, բայց այսօր չգիտեմ ինչի, քնում եմ նստած տեղը, քուն ստանում, որոշեցի շուտ ունենի հաց կարող ունենի։ Ժամը արդեն 12:30-ը, ուրիշ մտմիջման ժամը, եկել եմ ուտելու, վերևում տեղ կա աշխատողների համար նախատեսված, սառնարան, միկրոալիքային վառարան, սեղանաթոր, բայց ես սիրում եմ այստեղ ուտել, դուռը փակում եմ ու այստեղ իմ համար ավելի հանգիստ է, երեկվա սարքածը սաղցաններից եմ բերել։ Առավոտվա համար նախատեսված բոլոր գործերը վերջացրել եմ, հիմա կընդմիջեմ, այսօր ավելի երկար կարամ ընդմիջում անեմ, որովհետև շատ բան չունեմ անելու կեսօրից հետո ու այն հաշվապահում, ում ես կծված եմ, ում հետ որ աշխատում եմ, այսօր բացակայա, հետևաբար չեմ կարա նոր գործ վերցնեմ, այն ինչ որ արդեն ունեի նախատեսած, այսօրվա համար արել եմ, մի քիչ բան ամնում, դա էլ կանեմ ու գուցե այսօր մի քիչ շուտ դուրս գամ, որովհետև նոր առաջադրանք չունեմ անելու, այդպիսի բաներ։ Ճաշեմ, այս ընթացքում սիրում եմ ականջակալներս դնել, որ ուրիշներին չխանգարեմ, էլի մարդիկ կան, որ մնում են այստեղ ճաշելու, ու ինչ որ հաղորդում եմ նայում, այդպես ավելի հետաքրքիր է անցնում ժամանակս։ Այսօրվա դեսերտս էլ այսպիսին է, ես անհամբեր սիրում եմ հացը ուտել, ճաշը, այն հիմնական ուտեստը, ինչ որ պետք է ուտեմ, որ հետո դեսերտ անեմ։ Այստեղ դարապաս աշխատում միշտ կոնֆետ ունենալ, որովհետև մեկ-մեկ պետք ա գալիս, չնայած այսօր լավ կոնֆետ չունեմ։ Ճաշեմ, գործերս ավարտեմ ու արդեն կգնանք Այուշի հետևից, երևի այսօր երեկոյան դպրոցում ժողով կա, պետք ա գնանք, քանի որ սեպտեմբերից առաջին դասարանը արդեն գնալու իսկական դպրոց, պետք ա մի հատ էքսկուրս անենք դպրոցում, նայենք դպրոցի տարածքը, չգիտեմ, դասարանները, գուցե ուսուցիչների հետ ծանոթանանք, կհանդիպենք երեկոյան արդեն։ Ես Կայուշին վերցրի, հետանք խանութից ուտելու բան առանք ու եկել ենք Տիկոյի մոտ, ընդպիջում ենք անում, որովհետև հեսա մի կես ժամից այդ ժողովի ժամնա դպրոցում, պետք ա նորից հետ գնանք դպրոցի։ Մենք արդեն տոնն ենք, իսկիսի տեսքին ես որ մեր համող ընթիքը տեղաղթյան եմ սարքում, ուծենց։ Եվ ամենավերջում, ինչպես խոստացել էի երկու բառով այս սարքի մասին, հետևի ֆոնին տանը մենակն է, Կայուշն է նայում, խնդրել եմ, որ ձայնը կտրի, մինչև ես այս հատվածը նկարեմ, արագ նկարենք ու թողնենք, թող ինքը իր սիրելի ֆիլմը նայի։ Ինչպես արդեն ասացի, ես շատ գոհ եմ, ձեռք եմ բերել մարտ ամսին, հիմա հուլիս ամիսն է, ապրիլ, մայիս, հունիս, հուլիս, մոտավորապես 4 ամիս արդեն օգտագործում եմ։
հասցրել եմ ահագին անգամներ օգտագործել ու երկրորդ սեանսից հետո ես ունեցել եմ տեսանելի ու շատ լավ արդյունք։ Առաջին անգամ չեմ ասի, որ դա ինչ-որ երևելի արդյունք է տալիս, բայց կոնկրետ իմ դեպքում երկրորդ սեանսից հետո ես ունեցել եմ շատ լավ արդյունք ու մինչև օրս այդ արդյունքը պահպանվում է։ Բավականին պարզ է օգտագործման եղանակը, այստեղ կա մի հատ կնոպկա, որը սխմելու դեպքում միանում է 5 աստիճան, այսպիսի ձայնահանում, դա նորմալ է, ընտրում եք ձեր ցանկացած աստիճանը, առաջին անգամ արել եմ 4-ի տակ, որովհետև առաջին անգամ, երբ որ միացնում ես ու դնում ես մաշկիտ, ինքը ավտոմատ քո մաշկին հարմար աստիճանի վրա է դնում, հետո արդեն սկսել եմ դնել ամենաբարձր աստիճանի վրա, այս սեղմում եք ու վերջինքը պատրաստ է արդեն աշխատելու, երբ որ դնում եք մաշկի վրա, այս հետևի լույսը պետք է վառվի, եթե անհարմար տեղ եք դնում կամ չգիտեմ, այս ամբողջ պատուհանը պետք է զբաղված լինի, եթե ինչ-որ մի հատված ինձ դուրս դնեք, օրինակ ոչ մի դեպքում լույսը չի վառվում ու հնարավոր չի լինում անել, դնում եք մաշկի, լույսը վառվում է ու կնոպկան սեղմում եք, ցանկալի աչքերը փակել կամ ակնոց կրել, կամ ոչ փակել, ոչ էլ ակնոց գրել, առանձնապես եթե ինչ-որ լուսավոր տարածքում ես անում, այդքան շատ ուժեղ չի լույսը, ամեն դեպքում խորհրդատրվում աչքերը բաց չնայել այդ լույսին, ապարատը օգտագործելուց առաջ պետք է անպայման մազերը հեռացնել, որովհետև հակառակ դեպքում բավականին ցավոտ է ու դե խորհուրդ չի տրվում այդպես անել, կարելի է ածելիով անել կամ ինչ-որ ուրիշ տարբերակով, կոնկրետ ես ածելի չեմ օգտագործում առհասարակ, ես օգտագործում եմ Philips-ի S-Muse ապարատը, գիտեմ, որ շատ շատերը սա չեն սիրում, որովհետև բավականին ցավոտ է շատերի համար, բայց ենթադրում եմ, որ պատճառներից մեկը, որ ես տենց լավ արդյունք ունեմ ու բավականին կարճ ժամանակահատվածում, դա նրանից է, որ ես ածելի չեմ օգտագործում ու օգտագործում եմ հենց սա։ Իհարկե, այս տեսակ միջոց օգտագործելու դեպքում ցանկալի չի անել սա ու անմիջապես հետո սա, պետք է գոնե մի քանի ժամ կամ 1-2 օր հետո անել, որպեսզի, քանի որ սա մազի արմատից է հանում, պետք է, որ մազի արմատը գոնե ձևավորված լինի, որ սա օգտագործես ու ինչ-որ արդյունք տա, հա, ինքը մազի արմատի վրա է ազդում։ Ամեն դեպքում, եթե չեք կարողանում օգտագործել, 1-2 անգամ ձեզ ստիպեք, ուշ հավաքեք ու սրանով արեք, որովհետև երբ որ մի 2 անգամ ես ապարատը օգտագործում ես, հետո արդեն մազերը սրանով հանելու դեպքում ոչ մի ցավ չի զգացվում, բոլորովին ցավ չի, որովհետև մազարմատները ահագին թուլանում են ու հետո մազը հանելուց ուղղակի ցավ չես զգում։ Մեկ էլ ստրագրքի մեջ գրված է, որ օգտագործելուց առաջ ցանկալի չի մաշկի վրա ոչ մի տեսակի բան քսել, մատիտով գծեր անել կամ ինչ-որ կրեմ քսել, պետք է մաշկը լինի մաքուր լվացած, չորացած, թացել չպետքա լինի, որ նոր կարողանաք օգտագործել ու ձեզ ոչ մի վնաս չտաք, ոչ մի գել, ոչինչ պետք չի օգտագործել, միայն սա միացնում եք ու համապատասխան գլխի կդնում եք, եթե ուզում եք փոխել, իր հետ 4 գլխի կունի, տարբեր հատվածների համար նախատեսված, կոնկրետ սա ունիվերսալ գլխի կա, որը տարբեր հատվածներում կարելի է օգտագործել ու մոդելը, հիմա ձեզ ցույց տամ կոնկրետ մոդելը կամ վիդեոյի մեջ ինչ-որտեղ կգրեմ, հեսա կոնկրետ այն մոդելը, որը ես եմ օգտագործում, գոյություն ունեն շատ տարբեր մոդելներ, ես միայն սրա մասին կարող եմ ասել ու միայն իմ ունեցած փորձի ու հանունարդարության պետք է ասեմ, այն, որ ես գոհեմ այս ապարատից, չի նշանակում, որ դուք էլ ձեռք բերելու դեպքում անպայման պետք է գոհ լինեք, որովհետև սա այնպիսի պրոցեդուրա է, որ շատ ինդիվիդուալ է ու մեկը կարող է օգտագործել այս ապարատը մի անգամ ունենա ավելի լավ արդյունք, քան ինչ-որ մեկը 100 անգամ օգտագործելուց հետո, ուղղակի այս բայի դրությամբ այսին շատ ձեռնտու տարբերակա, գինը 500 եվրո է ու քանի որ ես չեմ ապրում Հայաստանում ու չեմ կարող գնալ ինչ-որ սալոն ու 20-30 հազար դրամ վճարել կամ գուցե մի քիչ ավել կամ պակաս, չգիտեմ, հիմա գներից տեղյակ չեմ ու անել ես պրոցեդուրան ամբողջ մարմնի համար, այստեղ բավականին թանկարժի ու եթե ես գնամ նորմալ սալոն ու անեմ այս ամեն ինչը, ես պետք է այս ապարատի գնից ավելի շատ վճարեմ ամեն սեանսի համար, հետևաբար ինձ սա այս պահին շատ ծերունտու լավ տարբերակա ու շատ ուրախ եմ, որ ռիսկի գնացի, գնեցի, որովհետև գնելուց առաջ ես բացարձակ չգիտեի սա օգուտ տալու է թե չէ, ուղղակի որոշեցի ռիսկի դիմեմ ու փորձեմ ու շատ ուրախ եմ, որ գոհ եմ մնացել, եթե ինչ-որ ժամանակ, ջան, հա բալես, եթե ինչ-որ պահի սա փչանա, ես պատրաստ եմ նորից ձեռք բերեմ, որովհետև լրիվ արդարացված է գինը, համենայն դեպս իմ համար, իմ դեպքում։ Այսքան բան հուսամ, ոչ մի կարևոր բան չմոռացա, հա, ես օգտագործում եմ շաբաթը 1 կամ 2 շաբաթը 1, գոյություն ունի այդպիսի հավելված, գնելու դեպքում կարող եք քաշել, ինքը ավելի կոնկրետ սովորեցնում է ինչպես ճիշտ անել, քանի օրը 1, ձեզ հիշեցնում է, երբ որ այդ սեանսի օրը գալիս է,
Ես սպահին ես օգտագործում եմ շաբաթը 1, եթե հասցնում եմ, որովհետև բավականին ժամանակատար է։ Եթե չէ, երկու շաբաթը 1, կարելի է նաև եկի 3 շաբաթը 1, այդ արդեն կախված ձեր, չգիտեմ, ցանկությունից, պահանջներից։ Ու մեկ էլ եթե գնեք, մի հատ էլ բան ցույց տամ, որը ես ինքս եմ բացահայտել ու բավականին արագացնում աշխատանքը։ Երբ ինչ-որ մեծ հատված եք անում, կարիք չկա ամեն անգամ առանձին-առանձին կնոպկան սեղմել, կնոպկան սեղմում եք, պահում եք ու ուղղակի տեղաշարժում եք ապարատը, ինքը ինքն իրան այդ լույսը արձակում է, կարիք չկա ամեն անգամ այդ կնոպկան սեղմել, այդպես ավելի արագ է լինում։ Այսքան բան։ Իսկ ես ձեզ մաղթում եմ օրվա հիանալի շարունակություն, լավ մնացեք, սիրեք, եղեք սիրված, այս վլոգը պետք է տեղադրեի դեռ մի շաբաթ առաջ, որովհետև մի շաբաթ առաջ եմ նկարել, բայց քանի որ ընդհանրապես ժամանակ չունեի այն մոնտաժելու, կփորձեմ հիմա մոնտաժելու տեղադրել, թե չէ եթե մի քանի օր էլ անցնի, ուղղակի ջնջելու եմ սովորությանս համաձայն, լավ մնացեք, կհանդիպենք հաջորդ վլոգում։ Տարթա։ Հի, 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 լա souris, ris, et ré, et rémi, rétu, ah, ré et mi, i, rémi, histoire. E E E L L L E C P E P Petite. Elle est petite. Elle est petite. Ma ta dit ta kanur karta. Elle. Elle. Elle est oura. Elle. Elle. Est. Est. Si. Petite. Lily. Papi. Me. Ne. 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 La. No la. Pas. Vu. Impresse.